Զգույշ, զգույշ, զգույշ դիմացը, բայց այս բաները խնդիր են։ Երեխեքը վազելիս բանի հեծանիվի բանի կկպնի։ Անձրև մեզ այսօր ըստ էության չի խանգարել։ Հա, դե հիմա լավ, ասենք ինչ որ մարդիկ անձրևի պատճառով կարային չգային, բայց հավաքվել են մարդիկ։ Մեկը մի անգամ եղանակը, մի անգամ շոգ ա լինում, մի անգամ ցուրտ ա լինում, մի անգամ անձրև ա լինում, էդ կապ չունի։ Տղաներ, լավ եք։ Բարև ձեզ, մեր քարտեզից նվիրեք։ Լավ եք։ Ճիշտ են ասում, որ Գորիսում հյուրանոցները զբաղված են, լիքն են։ Ճիշտ են ասում։ Իրոք։ Իրոք։ Այո, այո, պարոն։ Հիշում եք, պարոն Խաչատրյան են որ թվին էր։ Անցած տարի որ լավ։ Կյանք ու արև չէր տալիս, կյանք ու արև չէր տալիս։ Մենք էլ ասում էինք, դե հիմա ինչ ունեք ասելու, պարոն Խաչատրյան։ Վերջապես, վերջապես։ Մենք ենք շնորհակալ։ Այս տարի միջայլոց հունվար ապրիլին անցած տարվա վրա 34%, տենց բան, 34%-ով զբոսաշրջիկների թիվը ավելացել է։ Եվ շատ կարևոր է գալ Գորիս եւ տեսնել, որ թիվը Գորիսում արտահայտված է, մենակ Երևանում չէ, էլի, որովհետեւ Երևանում մայթերից զգացվում է։ Տեսնում եք զբոսաշրջիկներ Գորիսում։ Իսկ ինչ լեզվով եք խոսում զբոսաշրջիկների հետ։ Անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, գերմաներեն գիտեք, որ լեզուն գիտես դու։ Ֆրանսերեն։ Շատ լավ, ափսոս նախագահ Մակրոններս չի։ Շատ շատ ուրախանար, որ հիմա որ նախագահ հետներս էլ ներկարայր, խոսայր մի երկու բառ ֆրանսերեն հետը։ Շատ լավ է։ Շատ ապրես։ Հիմա Գյումրիում էլ երեխեք կային, ահագին լավ ֆրանսերեն խոսում էին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ա, Բարբի եք գնում։ Շատ ապրեք։ Գնում եք թե գալիս եք։ Լավն է, բայց ձեր սպորտ դպրոցը նորոգման կարիք չունի։ Շատ լավ։ Բարև եղբայր։ Արի եղբայր ջան, արի, արի։ Դու էլ։